Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ։ Եթերում նորից Ծովից ծով փոդքասթն է, մեր հոբելյանական 70-րդ թողարկումն է, ձեզ հետ են ինչպես միշտ Աղասի Ենոքյանը Կալիֆոռնիայից եւ Ռուբեն Մելիքյանը Երևանից։ Ողջույն, Աղաս։ Բարև ձեզ։ Ողջույն, Ռուբեն ջան։ Բարև ձեզ։ Եվ մենք վերադառնում ենք մեր սովորական ռեժիմի, վերջի 3-4 հաղորդումը մենք ուղիղ եթերով էինք, մենք վերադարձել ենք արդեն նկարահանման ռեժիմի, արդեն մենք կարող ենք ինչ ուզենք խոսենք, հետո այն ավելորդ մասերը խմբագրությունը կկտրի, օրինակ կարող ենք ասել, որ ասենք, չգիտեմ, Նիկոլը անպայման, օրինակ, այս հատվածը կկտրի։ Ես կարծում եմ, չեն կարող ասել, որտեվ ինչ որ ձև այդ հատվածները կհասնեն Նիկոլին ու ինչ որ պրոցեսներ կսկսեն։ Ջհանդամը հասնեն, մենք անցնենք մեր հարցերին։ Ստեղ են ասել։ Լսեք, ուրեմն այս ընթացքում իհարկե իմ համար ամենա, ոնց ասեմ, կարևոր կամ ցավալի կամ հետաքրքիր պրոցեսն այն է, որ այս ետընտրական շրջանում մի քիչ շատ են իրավական պրոցեսները։ Քաղաքական պրոցեսները հետ են ընտրական շրջանում միայն իրավական պրոցեսներ են, քաղաքական զրո։ Զրո պրոցես։ Ուրեմն հետընտրական, ես ուղղակի, ես ասենք, ոնց են ասում, 40 տարվա ուսուցիչ եմ, հա, ու մի պարզ բան գիտեմ, որ իրավական պրոցեսներով ոչ մի ընտրական գործընթաց չի լուծվում, հա, եւ այս առումով բան էլի, ոնց են ասում, too much ա էլի բան այդ իրավական պրոցեսները, որ քաղաքական պրոցեսների համար արգելակ է հանդիսանում։ Ես մի քիչ այլ կերպ հարցին կնայեի, քաղաքական պրոցես իրականացնելու այս պահին, սա հատուկ ուզում եմ շեշտել, այս պահին քաղաքական պրոցես իրականացնելու ոչ ցանկություն կա որևէ ուժի մոտ, ոչ հնարավորություն կա, ոչ էլ բարենպաստ պայմաններ կան, ենթադրում եմ, թեև ավելի կարևոր առաջին հարցն է, եւ այդ պատճառով իրավական պրոցեսները ինչ որ առումով ծխածածկույթի դեր են կատարում։ Այսինքն ուզում ես ասես բանը գործ չունեն անելու, հա, դրա համար մտել են տարբեր տիպի դատարաններ, տարբեր տիպի, չգիտեմ, դիմումներ եւ այլ եւ այլ։ Չէ, դա անհրաժեշտ մաս է, ես կներես լինելով մի փոքր իրավաբան, այնուհանդերձ պաշտպանեմ իրավական պրոցեսի որոշ կարևորությունը, այսինքն վաղը մյուս օր մենք պետքա խոսենք այս օրերի իրադարձությունների մասին, եւ ես կարծում եմ, որ ոչ հեռավոր ապագայում այս գործընթացը, այս հունիսի 7-ի այսպես կոչված ընտրությունները պետքա հայտարարվեն ոչ լեգիտիմ, եւ դրա հիմքը պետքա լինի այն, որ բոլոր հնարավոր միջոցները սպառվել են։ Այսինքն այդ միջոցներից մենք ակնկալիք չունենք, որևէ ակնկալիք չկար այն կենտրոնական ընտրական հանձնաժողովից, որը անգամ կալկուլյատորի ճշգրտության, այսպես մոտ ճշգրտություն չուներ, որտեվ բացարձակ մաթեմատիկա է, ոչ թե պետական օրենքները, ոչ թե ընտրական, այսպես ասած, ավանդույթները խախտելով, այլև մաթեմատիկայի օրենքները խախտելով դրեց եւ հերն անիծեց 5 մանդատ գողացավ ուղղակի Բարգավաճ Հայաստան կուսակցությունից, որի արդյունքում ընդդիմությունից, ընդհանուր ընդդիմությունից գողացվեց 3/5-ի, այսինքն 2/5-ը, որը որ շատ կարևոր սահմանդրական չափ, ուրեմն թվաքանակ էր, եւ դրանից հետո էլ ինչ կենտրոնական ընտրական հանձնաժողովից ակնկալեց։ Նույնը չի կարելի ակնկալել նաեւ սահմանդրական դատարանից, բայց չդիմել նշանակում է անընդհատ լսել այդ հարցը, բա որ համաձայն չեք, դիմեք, որ համաձայն չեք, դիմեք։ Դրա համար այդ ես կարծում եմ, որ դա հետաքրքրություն չներկայացնող պրոցես է լինելու քաղաքական առումով, բայց չի կարելի այդ պրոցեսը չանցնել, չի կարելի այնտեղ չդիմել, եւ այն բոլոր ուժերը, որ այդտեղ դիմել են, իրավունք են վաստակելու ինչ որ մի օր այն քաղաքական հայտարարությունը անելու եւ դրան հետևանքներ տալու, որ այս ընտրությունները եղել են ոտից գլուխ կեղծված, հետեւաբար դրա արդյունքում ձևավորված մարմինը չի կարող առ ոչինչ չլինել։ Ես ուզում եմ իրավական պրոցեսի մի ուրիշ օրինակ բերեմ։ Գիտես, Ամերիկայում կան հնդկացիական ցեղեր, չէ, այստեղ տարբեր տիպի, եւ այն օրը մի, ինչ ասեմ, լրատվություն էր, թե փաստագրական ֆիլմ էր, իրոկեզների ցեղի մասին, իրոկեզների, իրոկեզների, հա, իրոքեզների շաման լոշտակ ականջը դուրս է գալիս եւ հայտարարում է, որ, ասենք, Բարգավաճ Գագիկը այլևս չպետք է նստի մեծ խարույկի կողքը։ Հա։ Իրավական որոշում է կայացնում։ Ասում է՝ տաբու։ Տաբու, էլ չպետք է ինքը նստես խարույկի մոտ։ Կամ ասում է, այն, ով որ 6 ամսից պակաս է նույն վիգվամում ապրել, նրանք խոսքի իրավունք չպետք է ունենան։ Տաբու։ Բայց չես նկատում, որ Հայաստանում դրան զուգահեռ իրավական պրոցեսներ նույնպես գնում են։ Ես չգիտեմ իրոքեզները ինչպես պատասխանեցին դրան, բայց կարծեմ թե վերջում եկան, ուրեմն, ամերիկացիները գրավեցին այդ տարածքները։ Ինչ կասես, ասեք, դա իրավունքի փիլիսոփայության, հա։ Տխրեցի քո բերած օրինակից։ Տխուր օրինակ բերեցի։ Իրավունքի փիլիսոփայության կամ իրավունքի պատմության մեջ կան չէ՞ տես դեպքեր։ Հա, իրոքեզներին դաժան ճակատագիր սպասեց։ Լավ, ամեն դեպքում մենք, չգիտեմ, նորից հիշեցնենք, ես նորից հիշեցնեմ մեր դիտողներին իմ մոտեցումը այս ընտրությունների հետ կապված։ Առաջին, ծովից ծովը փառք Աստծո ամբողջությամբ մինչև 69-րդ թողարկումը, ես էլ հետը համացանցում է, հասանելի է, դուք կարող եք տեսնել, որ սկսած մոտավորապես 30, 35, 40 թողարկումից համարյա ամեն անգամ մենք խոսում ենք ընտրությունների ոչ հեռանկարային լինելու մասին։ Նույնիսկ որոշ առումով կանխատեսումներ էին անում, թե ինչ գործիքակազմ կարող է կիրառի իշխող վարչախումբը վերարտադրվելու համար։ Մեր մտածած գործիքակազմից այն ինչ որ մենք որպես վտանգ ներկայացնում ենք, բավական մեծ թվով կիրառվել է, ու որոշները չեն կիրառվել, օրինակ համաներումը։ Մնացածի մասով մենք կարծեք թե լավ էլ գուշակել ենք ինչեր կարող է աներ, էլ ռեպրեսիաներ, էլ թոշակների բարձրացում եւ այլն։ Եւ այն ինչ որ մենք ստացել ենք, դա օբյեկտիվ վերցրած երևի թե առավելագույնն էր այս ռեպրեսիաների, այս խայտառակությունների պայմաններում։ Ֆիքսենք ինչ ենք ստացել։ Առաջին ստացել ենք այն, որ իշխանությունը կորցնում է ուրեմն 7 մանդատ եւ ընդդիմությունը ձեռք է բերում 7 մանդատ, ընդ որում իշխանությունը, չէ, 6 մանդատ, ներողություն։ 6 թե 7, մի վայրկյան, 10 էր, չէ, 7 մանդատ է կորցնում, ընդդիմությունը ձեռք է բերում 7 մանդատ, իրականում պետք է դա լիներ 10 մանդատ, այլ ոչ թե 7 մանդատ, բայց այդ 3 մանդատը ընդդիմությունից գողացվեց։ Ինչի եմ ասում 3, այլ ոչ թե 5, որովհետև այդ 5 Բարգավաճ Հայաստանին մանդատներից 3-ը ԿՊ-ն իրան է վերցրել, այն մեկն էլ ըստ օրենքի բաշխվել է Հայաստան խմբակցության եւ Ուժեղ Հայաստան խմբակցության միջև, այսինքն արդյունքում ստացվեց, որ գողացվել է ընդդիմությունից 3 մանդատ։ Բարգավաճ Հայաստանից ընդհանուր 5 մանդատ, բայց ընդդիմությունից համահավաք առումով 3 մանդատ է գողացվել եւ դա մաթեմատիկական ճշմարտություն է։ Ինչ չհաջողվեց Նիկոլ Փաշինյանին ունենալ հոգեբանական շեմ 50+, նա չվաստակեց 50%, եւ եթե սա դիտում ենք որպես հանրաքվե, ապա նա հանրաքվեում պարտվեց։ Եւ երկրորդ, ինչ որ նա բացահայտ էր ասում եւ խոստացել էր ադրբեջանցիներին, ապահովել սահմանադրական մեծամասնություն, որից նա շատ հեռացավ, այս պահին նրան սահմանադրական մեծամասնությունից 8 մանդատ է բաժանում, որպեսզի կարողանա սահմանադրություն փոխել։ Այ դա նա չունի։ Դա նա չունի եւ երևի թե այդ պատճառով էր եկել այն ադրբեջանցին Հաջիևը, կոպիտ ասած, պարտատիրոջ կեցվածքով եկել էր պարտապանից ստանալու այն ինչ որ խոստացվել էր իրենց։ Так что պրոբլեմը այն է, որ ուղղակի խոստումներն էին մեծ եւ շատ շատերը դրան տրվել էին եւ դա իրատեսական խոստումներ չէին։ Ես տեսնում եմ հիմա երկու հետաքրքիր պրոցես, որի շուրջ քննարկումներ են գնում։ Ուրեմն մեկը այդ որ տարբեր դիմումներ են դատարան, չէ, եւ պահանջը ուրեմն վերաքվեարկությունն կամ պահանջը նորընտրություններն են։ Այստեղ հետաքրքիր բան կա, հետաքրքիրն այն է, որ Նիկոլի արբանյակները նույնպես դիմել են դատարան։ Այո, դրանցից մեկը։ Արդյոք, ասենք, Նիկոլը մտածում է նոր ընտրությունների մասին։ Եվ գիտես, հետաքրքիր բան է, որ քանի դեռ նա ուներ այդ սահմանադրական մեծամասնությունը, այսինքն այս վերջին նիստին նա հասցրեց ընտրական օրենսգիրք փոխել։ Այսինքն արդյոք դա նշանակում է, որ նա պատրաստում է նոր ընտրությունների։ Այստեղ ես չեմ կարող հա կամ չէ ասել, նո, այսինքն չէ, բնականաբար ես ուզում եմ ավելի շատ ասել, չէ, նա չի պատրաստում, որովհետև արդեն արվել են քայլեր, որոնք որ ընտրությունների դեպքում շատ մեծ չափով նրա ռեյտինգը իջեցնում են։ Ու մասնավորապես թանկացումներն են, այդ բանի ակցիզների, ակցիզային հարկի բան մտցնելը, Ռուսաստանի կողմից արդեն այդ պատժամիջոցները ազդում են ակնհայտ վրա, այդ մինչև այդ տարբեր տիպի եվրոխոստումները պարզում է օրինակ էական փուչ բաներ են, հա, այդ փոխատու փուչ բաներ են։ Այսինքն այս մի տենդենցիա կա, որ մարդկանց մտքով կարող անցնի, որ նա ուզում է գնալ նոր ընտրությունների, ես կարծում եմ սա չի լինի, հա։ Դու ինչ կարծիք ես։ Ես էլ չեմ տեսնում, որ նոր ընտրության են ուզում գնալ, որովհետև կարծում եմ իրանք էլ են հասկանում, որ այս անգամ կարող է ընդդիմությունը շատ ավելի գրագետ գործի, մեկ, երկրորդը հասկանում են, որ ժամանակի խնդիր ունեն, որտեվ պարտատերերը եկել պարտքը ուզում են ու ձգել շատ չեն կարող։ Եվ ես կարծում եմ նրանք մտածում են այդ խնդիրը լուծել հետևյալ երկու այլընտրանքային տարբերակներով։ Տարբերակ 1՝ փորձել գլխագողությամբ զբաղվել, ընդդիմությունից տանել 9 թե 8 պատգամավոր եւ ազգային ժողովով իրանց խնդիրը լուծել հարակվե նշանակելու մասին։ Եւ երկրորդ տարբերակը, ասում դրան ասում են անասնագողություն, հա։ Դե մի քիչ այս պահին այդքան էլ դուրս չի գալի, որտեվ մեր ընկերներին ենք մենք ստեղության այդ տերմինը կիրառում, որտեվ շատ կներեք, ես անմեղության կանխավարկածը հարգում եմ, ես կարծում եմ, որ այդ մարդիկ փորձելու են հնարավորինս ամուր լինել։ Ամեն դեպքում Նիկոլենք վստահ եմ փորձելու են մարդ տանել։ Բնականաբար։ Եվ վախենամ, որ նրանց մոտ, եթե ոչ 8-ի մասով, ապա 2-3-ի մասով շատ հնարավոր է ստացվի, որտեվ անծանոթ մարդիկ են հանրությանը։ Հատկապես ուժեղ Հայաստանի ցուցակում շատերը անծանոթ մարդիկ են, դե բնականաբար այնտեղ մարդիկ կան, որ ոչ միայն հանրությանը ծանոթ են, այլև մեծ հեղինակություն ունեն, եւ այդ մարդկանց էլ, օրինակ Դավիթ Ղազինյան։ Դավիթ Ղազինյանը այն ընտանիքից է, այն արժեքներով է դաստիարակվել, այն արժեքների կրող է, որ կյանքում ինքը դավաճանություն էլ չէ, որ դավաճանությունն էլ չէ, դա շատ ավելի մեղմ ինչ որ անպատեհ, անպատշաճ վարքագիծ նրանից չես կարող տեսնել։ Նա միշտ եղել է մի խոսքով էլի, այսինքն դրա համար էլ հիմա Դավիթ Ղազինյանը օրինակ առաջիններից մեկը ճաղերի հետևում հայտնվեց ուղիղ քաղաքական պատվերով, այնտեղ էլի շատ մարդիկ կան, գիտեմ, Արամ Վարդևանյանից ես չգիտեմ մանդատը վերցնելու է թե չէ, բայց երբեք չեմ մտածի որևէ բան, Գոհար Մելոյանից երբեք չեմ, բայց շատ կներեք, հարգելի ուժեղ Հայաստանի Մամիկոն Ասլանյանից չեմ մտածի, բայց այնտեղ մարդիկ կան, որոնք որ մեզ ծանոթ չեն պարզապես, մենք չենք կարող իմանալ այդ մարդկանց մասին որևէ պատկերացում։ Ռուբեն Մխիթարյանից էլ հիշում եմ այդ մարդկանց, ում որ ես անձնապես շատ վստահում եմ, բայց այստեղ խնդիրը այդ չի։ Կարող է այդ մարդիկ իրանք էլ չեն պատկերացնում ինչպիսի ճնշումներ են իրանց վրա գործադրվելու, որովհետև ողջ պետական ռեսուրսը, եթե հիմա բռնաճնշումների վրա է կենտրոնացած, կենտրոնանալու է ընդամենը 41 մարդու վրա, որ նրանցից կարողանա մարդիկ պոկել։ Եվ նաև կներեք, Գեղամ Նազարյանի օրինակը բոլորիս աչքի առջև էր, եւ եթե 5 տարի առաջ մեզ հարցնեինք, թե տվեք 5 հոգու անուն, որ բացառված է ուղղակի Նիկոլի կողմը անցնել, հաստատ ես այդ 5-ի մեջ տալու էի Գեղամ Նազարյանի անունը։ Գեղամի անունը։ Ես տենց էի նկալում։ Եվ գիտես, երկրորդ միտում մասին եմ ուզում խոսեմ, որ ընդդիմությունը հայտարարեց, որ միավորվելու է։ Միավորվելը դա շատ կարևոր թեմա է, ես երկրորդ տարբերակն էլ ասեմ, մեկը մարդագողությունն է, երկրորդը 300,000 քվե, 300,000 ստորագրություն հավաքելն է, դրանով սահմանադրական հանրաքվեի նախապատրաստելն է։ Ես կարծում եմ իրանք երևի թե մտածում են, եթե առաջինը չստացվի, 300,000 քվեով տարբերակին իրանք անցնեն, որը ժամանակատար է, բայց անիրատեսական չի։ Հա, բայց այդտեղ կարող է դա պրոցես գեներացնի, որ իրենց համար այդքան էլ հաճելի չի։ Դե չգիտեմ, ես այդ պրոցես գեներացնելու գաղափարը լավ չեմ հասկանում, առավել եւս եթե պրոցեսը իրանք են սկսում, գետնի վրա պրոցեսը իրանք են սկսում, այդ ժամանակ ընդդիմությունը ինչ պրոցես պետք է գետնի վրա Այ, նայած այդ մասին եմ ուզում խոսել։ Փաստորեն ընդդիմությունը ասում է, որ միավորվելու է, չէ՞։ Այո։ Լիդերներից ամենալիդերը այդ հայտարարությունը արեց։ Միավորվելու են, որ ինչ անեն։ Ասում են միավորվելու են, որ պայքարեն։ Այո։ Ինչպես ա լինելու այդ պայքարը։ Չէ, դա բոլորիս աչքի առաջ է գալիս, որ պետքա դա լինի փողոցային պայքար։ Ամենայն դեպս գոնե առաջին մոտարկմամբ ուրիշ տարբերակ չեմ տեսնում։ Հիմա, բայց մյուս կողմից էլ Նիկոլն այնտեղից ասում է, դե եկեք, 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 ես սպասում եմ, թե երբ եք դուք փողոց դուրս գալու։ Ինչ են ուզում, ուզում է ինչ որ, չգիտեմ, հրահրի ինչ որ բախումներ, թե ինչ է, այս այլը մի քիչ անհասկանալի։ Դա շատ ավելի կեղտոտ բան է։ Ուղղակի ուզում է ցույց տա։ Նա ասում է հեղափոխություն արեք, բայց երբ որ մի հատ պթ ես անում, միանգամից գալի բռնում են, բայ քեզ բան։ Այսինքն հիմա խնդալու բան է գալի իրավաբանորեն։ Կարող է այդ բոլոր մարդիկ, որ բռնվում են, դրդիչ իրավական տեսանկյունից դրդիչը պետքա լինի Նիկոլը, որտեվ ինքն է ասել, ասել է գնացեք հեղա, չնայած ոչ մի բան չկա տակը, բայց դու ինչ ա նշանակում, համ ասում ես հեղափոխություն արեք, օրինակ պայմանական, համ էլ եթե մեկը մի հատ, չեմ ասում էլ կարմիր գիծը հատող, կարմիր գծին մոտեցող խոսք ասում, վրաս բրդում եք։ Հիմա քանի օրինակ եղա վերջի 3-4 օրվա մեջ։ Ու չես կարող ասել, չէ, որ Նիկոլի հրամանն են կատարում, ինքն էր ասել հեղափոխություն արեք։ Դա խնդալուն էլի։ Այսինքն դա ուղղակի բան է, կեղծավորության գագաթնակետն է, հերթական կեղծավորությունն է իրա։ Դա ընդամենը կեղծավորություն է, թե փորձում է բախումներ հրահրել, ես չեմ հասկանում հիմա իրավիճակը։ Դե ես չեմ կարծում, որ ինքը լավ գիտի, որ այս պահին ընդդիմությունը փողոցային պայքար պատրաստ չի սկսել։ Այսինքն մինչև առնվազն մինչև աշուն դա ուղղակի բացառում եմ ես, անկեղծ ասած։ Իրանք էլ են բացառում, չէ՞։ Մյուս կողմից նայ, կարևոր հանգամանք ա եղել այս ընտրություններից հետո այն, որ Ռուսաստանը չի ճանաչել, չի շնորհավորել, հա, եւ այնտեղից հնչում են ինչ-որ բաներ, որ լեգիտիմությունը չենք ճանաչում։ Но, в принципе, ինչ ա, ասենք, աշխարհի 150 երկիր ճանաչել են, մի հատ Ռուսաստանը թող չճանաչի էլի, ինչ կլինի։ Բայց արի ու տես, որ Ռուսաստանը էական երկիր է Հայաստանի համար եւ մանավանդ Նիկոլի համար, եւ այստեղ ուրեմն նրա կողմից լեգիտիմություն չճանաչելը կարող է բերի մեծ խնդիրների, մեծ խոչընդոտների։ Ի դեպ, Իրանը ճանաչել է, Իրանը շնորհավորել է։ Կարծեմ, հա։ Չեմ հիշում, չեմ կարող։ Ես էլ չեմ հիշում։ Իրանի դեպքը մի քիչ որոշ ժամանակ առաջ շատ նեղացած, դառնացած ինչ որ խոսք էին նաև ասում, քննադատելով Նիկոլ Փաշինյանի, ցավոք սրտի, ի դեմս Նիկոլ Փաշինյանի, Հայաստանի վարքագիծը պատերազմի ժամանակ։ Իրանի դեպքը մի քիչ ուրիշ է, դրա շնորհավորելը կարող է բացատրեն, ասեն, խոսքի գլուխներս խառներ, պատերազմի մեջ էինք, Տրամպի հետ էինք բազարանում եւ այլ եւ այլ։ Բայց այդտեղ կարևոր է Ռուսաստան։ Հիմա ես օրինակ չեմ բացառում, որ Ռուսաստանը ինչ որ պահանջներ դրի Նիկոլի առաջ, Նիկոլի այդ պահանջները կատարի եւ դրանից հետո, ասենք, ճանաչեն Նիկոլին։ Չգիտեմ, ամենայն դեպս կարծես թե մամուլում հանդիպեցի այսպիսի բաների, որ Ռուսաստանի հետ գնում են ինչ որ բանակցություններ։ Տեսնենք թե ինչ բան։ Գիտես, այստեղ խնդիրը այն է, որ անվստահելի գործընկեր է էլի Նիկոլը։ Անընդհատ նրա առաջ դրել են պահանջներ, նա կատարել է մի մասը կռուտի տալել, հա, հիմա կարծես թե հոգնել են այդ պահանջներ դրելուց, բայց այնուամենայնիվ չպետք է բացառել, որ Նիկոլը կգնա ինչ-ինչ զիջումների Ռուսաստանի հանդեպ։ Ամբողջ խնդիրը այն է, որ այն զիջումները, որ նա գնում է Ռուսաստանի հանդեպ, այդ զիջումները մտնում են լրիվ հակադրության մեջ այն ամեն ինչին, ինչ որ նա անում է Արևմուտքի հետ կապված կամ Ադրբեջանի հետ կապված, հա։ Էս է խնդիրը, դրա համար է նա հայտնվել ինչ-որ թակարդի մեջ։ Չգիտեմ, ես կարծում եմ, որ մեզ սպասում է բավական անհետաքրքիր ամառ, մի բացառությամբ, հիմա կասեմ, որ նա բացառությունը, քաղաքական առումով անհետաքրքիր, սեպտեմբերից կարող է ինչ-որ շարժ լինի, իսկ եթե խոսքը վերաբերում է ավելի ակտիվ փողոցային շարժում եւ այլն, դա ոչ պակաս, ոչ շուտ քան հոկտեմբեր, սենց էլի ինչ որ նույնիսկ չգիտեմ, ինչ ես ասում սեպտեմբեր, եղանակի հետ կապված է նկատում։ Դե Հայաստանում ավանդաբար նման հարցերը ամառվանից հետո են բարձրանում, այնտեղ սիմվոլիկ բաներ կան, էլի սեպտեմբերի 21-ն է սիմվոլիկ, սեպտեմբերի 2-ն է նաև Արցախի մասով սիմվոլիկ, այսինքն այնտեղ սիմվոլիկ բաներ կան, որով ինչ որ հանրային շարժումներ կարող է գեներացվեն, չեմ կարող ասել, բայց իմ համար ավելի հստակ է մոտակա շրջանը, որ երբ որ լինելու են շարունակական ռեպրեսիաներ, այս ընթացքում էլ են ռեպրեսիաներ եղել, խայտառակ ուղղակի ռեպրեսիաներ են եղել։ Ես արդեն Դավիթ Ղազինյանի դեպքին անդրադարձա այս ընթացքում, ուղղակի անընդունելի, ուրեմն մի քիչ ծանոթ եմ գործին, որ զրո էլի, բացարձակ զրո վիճակում այդ մարդուն տարան, կալանավորեցին 2 ամսով։ Այդ կենտրոնական ընտրական հանձնաժողով, հետո դատարան, էլի պատգամավորներ, ընդդիմադիր, ներողություն, պատգամավորության թեկնածուներ, նույնպես կալանավորվեցին, հա, թեկնածուներ։ Որոշակի տենց, որ ասեմ, ոչ առաջին, ոչ ամենաակտիվ քաղաքական գործիչներից եւս, օրինակ, Ռուբիկ Հակոբյանի դեպքն էր 2024 թվականին ասված խոսքի, հա, համար երկրորդ մի անգամ, բայց կարծեմ այդ դեպքը քննարկել է։ Ուրիշ դեպք ա դա եղել, հետո ինչ որ ոնց հասկացա, փորձաքննություն են նշանակած եղել, ինչ են նշանակած եղել, որի արդյունքները ստացել են, հետո մտել են դատարան, բայց վարչական, ուրեմն, հսկողություն սահմանվեց խոսքի սահմանափակմամբ, եւ սա էլ է ցույց տալի, որ խոսքի սահմանափակումը մեր երկրում, այսինքն դատարանի որոշմամբ, դարել է արդեն կամաց-կամաց դառնում է ռեպրեսիվ, ինքնուրույն ռեպրեսիվ միջոց։ Առաջինը մեր տղաների, որ մենք այստեղ տեսնում ենք, հիմա էլ տղաների խոսքը սահմանափակված է։ Առաջի անգամ, երբ նրանց խոսքը սահմանափակվեց, ես դա դրական եմ գնահատել, որովհետև դրա այլընտրանքը անազատությունն էր բառից ֆիզիկական իմաստով։ Մարդիկ բանտից դուրս եկան հանրային խոսքի սահմանափակման պայմանով։ Բայց ոնց որ թե իշխանությունների դուրը եկել է այս միջոցը, երկրորդ անգամ էլ են տղաների նկատմամբ, երկրորդ անգամ էլ է կիրառվել, էլի չեմ ուզում քննադատեմ, որտեվ էլի ազատության այլընտրանք էր։ Բայց այլ դեպքերը, որ նայում ես, արդեն ինքնուրույն են դրանք կիրառվում։ Ասենք, չգիտեմ, ում ասեմ, այս պահի դրությամբ խոսքի ազատության սահմանափակման ներքո են էլի իմ պաշտպանյալներից Շենգավիթցի Արտակ Ավետիսյանը, վերջերս քաղաքագետ Ալեն Ղևոնդյանը, որ հրապարակային խոսքը նայում ես, вообще ոչ մի թեմա տեղ չկա, էլի։ Ալեն Ղևոնդյանը, Ռուբիկ Հակոբյանը, որոշակի մասով սահմանափակումների տակ է Էդգար Ղազարյանը, էլի մենք դատավորների, քննիչների, դատախազների բանի հետ կապված ինքը չի կարող քննադատական խոսք ասել։ Մի խոսքով, սա դառնում է ինքնուրույն ռեպրեսիվ միջոց, եւ իշխանությունները արդեն ընտրում են, թե իրանք կոշտ միջոցի գնան, թե ավելի մեղմ միջոցի գնան, թե օրենքի ուժով, դատարանի որոշմամբ մարդկանց բերանները փակեն։ Նենց ոնց որ օրինակ այսօր մեր ընկերները, տղաները, Նարեկը եւ Վազգենը խոսքի տոտալ սահմանափակման ներքո են։ Ինչ ասեմ, փաստորեն դու պնդում ես, որ պետք է գնանք մի քիչ հանգստանանք, հա, մինչև իրավաբանները իրենց հա, դե սահմանադրական դատարանի որոշումը կլինի, հա, չգիտեմ, սահմանադրական դատարանի մասին մտածելիս ինչու եմ ես հիշում Վլադիմիրսկի ցենտրալ այդ կառույցը, եւ երեկ էլ ասացի, որ թվում է Վլադիմիրսկի ցենտրալում ավելի շատ արդարություն կա, քան Բաղրամյան 10 հասցեին, որտեղ որ տեղակայված է սահմանադրական դատարանը։ Չգիտեմ ինչի եմ Վլադիմիրսկի ցենտրալը հատկապես հիշում, էլի։ Դե ամեն դեպքում ուրեմն պետք է փաստորեն սպասենք մինչև այդ իրավաբանական տարբերատյանները իրենց խոսքը վերջացնեն, հա, այդ ընթացքում ուրեմն մարդկանց մի քիչ կբռնեն, կամ մի քիչ շատ կբռնեն, ու զուգահեռ հիշենք, որ ընտրություններից հետո Ադրբեջանում ակտիվացել է 300,000 ադրբեջանցիների մասին խոսակցությունը։ 300,000-ը պայմանական այդ հատուկ ասենք, որտեվ խնդիրը թիվը չէ, խնդիրը գաղափարն է, եւ բնականաբար իրանք առաջ են բրթելու այդ գաղափարը։ Ինձ թվում է մեր ժողովրդի շնորհիվ, գիտակից հատվածի շնորհիվ շանս մենք ունեցանք այդ ամեն ինչից խուսափել, որտեվ Նիկոլը չստացավ իր, այսպես ասած, երկաթե մանդատը, ընդամենը 50-42%, բայց փորձելու է դա այլ ձևերով ձեռք բերի։ Ես այդ էի ուզում ասել, որ ինչի համար էր ուզում ես 3/5-ը վերցնել։ Աստորեն այս 3/5-ով նա ինչ որ օրենքներ կարող է ընդունի, հենց այդ է որ իրան հնարավորություն կտա մանիպուլյացիաներ անել։ Հենց այդ է հարցը։ Ուստեղ հանրաքվեի մասին օրենքն է, ընտրական 5 օրենք, հանրաքվեի մասին օրենք, որը շատ կարևոր է իր համար, ընտրական օրենսգիրք, որ ուզում են սահմանափակեն, էդ էլ է կապված իրականում հանրաքվեի հետ, ուզում են փոքրացնեն ընտրական ցուցակները, որպեսզի կարողանան հանրաքվեն հաղթել։ որտեղ հանրաքվեի արդյունքը ընտրական ցուցակներում ընդգրկված անձանց թվով է պայմանավորված։ Ընտրական օրենսգիրք, ուրեմն, եթե չեմ սխալվում, կուսակցությունների մասին օրենք, այդ մասով, ոնց որ կուսակցությունների մասին օրենք էլ, այո, դատական օրենսգիրք եւ ազգային ժողովի կանոնակարգ օրենք։ Այս օրենքներն են։ Այ իմ կարծիքով շատերը ասում են, որ դա պայմանավորված է պաշտոնատար անձանց հետ։ Ես դրա հետ այնքան էլ համաձայն չեմ։ Նախ որտեվ մոտակա շրջանում ընտրություններ, բանը, պաշտոնավարման ժամկետի ավարտ առանձնապես չկա։ Երկրորդը, դաժե եթե, նու չգիտեմ, որոնք են դրանք, գլխավոր դատախազ, 2 տարի ժամանակ դեռ կա։ Նույնիսկ եթե ընդդիմությունը չքվեարկի, պաշտոնակատարով կարող են յոլա գնալ։ Պաշտոնակատարով շարունակ։ Այո, մարդու իրավունքների պաշտպան։ Շատ կներեք, այդ պաշտոնը այսօր յա եղած, յա չէ։ Անիմաստ պաշտոնատարել է։ Սահմանադրական դատարանի դատավորներ։ Սահմանադրական դատարանի դատավորների պաշտոնավարման ժամկետին շատ-շատ կա։ Իրանք արդեն բոլորին տեղավորել են, խնդիր չունեն։ Բարձրագույն դատական խորհրդի իրավաբան գիտնականներ։ Այնտեղ անկեղծ ասած էլի այնտեղ խնդիր չունեն, որտեվ դաժե 2-3 հոգի էլ պակասի, իրանք իրանց մարդկանցով բան են անում։ Մնացածը կենտրոնական բանկի նախագահը վերջերս ընտրվեց։ Հաշվեքննիչ պալատը, նու չգիտեմ այնտեղ յանի ինչ տենց առանձնապես, չգիտեմ։ Պաշտոնատար անձանց խնդիրը չի։ 3/5-ը երկու ֆունկցիա ունի՝ պաշտոնատար անձինք եւ օրենքներ։ Ինձ թվում է իրանց խնդիրը բուն օրենքներն են։ Տեսնենք, տեսնենք, պաստորեն, բան, առաջին, երբ է լինելու ի դեպ, Կարծեմ օգոստոսի 2-ին է սկսում։ Նոր սեզոնը սկսում է օգոստոսի 2-ին։ Հասկացա։ Պաստորեն այդ ժամանակ, կարծես բանը է վերաբերյալ խոսակցություններ վերացավ, չէ՞, մանդատները վերցնելու հետ չեն վերցնում։ Դե այլ ընտրանքներ չկան արդեն։ Դե մեծ հաշվով ոնց որ թե արդեն գնում է նրան, որ պետք է վերցնեն, թեև նորից ասեմ, դա շատ վտանգավոր է, որտեղ մարդագողության արդյունքում կարող է ավելի պրոբլեմներ լինեն, ինչ ասեմ։ Հույս ունեմ գոնե հիմա ընդդիմությունը զբաղվում է այդ մարդագողությունը շարքերը ամրապնդելով։ Այլ չգիտեմ, հույս ունեմ գոնե։ Պարզ է։ Դե լավ, սրանով ավարտենք։ Սրանով ավարտենք։ Ծովը, 70-րդ ծովից ծովը, մենք ոնց տեսնում ենք մեր մոտ այսպես հանգստի շրջան է, տենց պլավն է գնում։ Ի դեպ Երևանի ուրեմն եղանակի հետ համընթաց կամաց-կամաց շոքեր ընկան եւ կարծում ենք, որ ակտիվ զարգացումներ առանձնապես մեզ չեն սպասում եւ ակտիվ շրջանը կսկսի երևի օգոստոսի վերջերից, սեպտեմբերի սկզբներից։ Այսքանը մենք էլ փորձենք էլի մեր ստանդարտ ռեժիմով այն բանը կտրեք, չէ՞, չմոռանաք սկզբից կտրելու բան ունեիք, հա։ Ստանդարտ ռեժիմով, ուրեմն տեսագրության, այլ ոչ թե ուղիղ եթերի ռեժիմով ձեր հետ հաղորդակցվել։ Ամեն կիրակի ժամը 20:00-ին Երևանի ժամանակով եւ ժամը քանիսին 9 AM, ճիշտ եմ ասում։ 9 AM, 9 AM, 9 առավոտյան 9-ին Ամերիկայի արևմտյան ափի նույն ինքը Լոսի ժամանակով։ Ստեսություն։ Ստեսություն։ Ստեսություն, սիրելի դիտողներ։